Պարոն Սահաթելյան, սկսենք Մոսկվայի այցից։ Հրադադարից 2 ամիս անց վերջապես տեղի ունեցավ Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարների հանդիպումը։ Դուք 2 ամիս շարունակ պահանջում էիք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այնուամենայնիվ ուզում եմ հասկանալ, այս հանդիպումից որևէ ակնկալիք ունեիք, թե ոչ։ Առհասարակ մենք երկրի վարչապետի պաշտոնից կառչած անձից որևէ դրական ակնկալիք չունենք, հետև կյանքը ցույց է տվել, որ բացի չարիքից և վնասից, այս մարդը Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար որևէ դրական արդյունք ապահովել չի կարող։ Իր ցանկացած հանդիպում, իր ցանկացած որոշում մեր համար մտահոգի չէ, որովհետև այս ժամանակահատվածում մի քանի անգամ ինքը դա ապացուցել։ Ռազմագերիների հարցը, որ թերևս ամենակարևորն էր, հայտարարվեց, որ չի լուծվել։ Տեսեք, այդ հանդիպումից մենք 2 հիմնական ակնկալիք կարող էր լինել։ Առաջի խնդիրը, որ պետք է լուծեր Հայաստանի Հանրապետության վարչապետը, դա ռազմագերիների հարցն էր, որ, ինչպես գիտեք, ցավոք հայտարարեց, որ չի լուծվել։ Եվ երկրորդ խնդիրը Հայաստանի և հայ ժողովրդի համար շատ կարևոր, դա Արցախի կարգավիճակի հարցի բարձրաձայնումն էր։ Մենք գիտենք, որ այս մասին ևս որևէ առաջընթաց և հաջողություն չունենք։ Ընդամենը ասուլիսի ժամանակ կմկմալով ինչ-որ կերպ խոսեց ստատուսի մասին, բնականաբար դա բավարար չէ։ Այսինքն, այս հանդիպումից ակնկալվող 2 հիմնական արդյունքների մասով մենք ունենք 0 ձեռքբերում։ Մնացածը, այն ինչ որ ներկայացնում են ապա շրջափակում և այլ, դա ադրբեջանցիների օրակարգն էր և մեր պետության օրակարգում դրական իմաստով որևէ ձեռքբերում մենք չունենք։ Դրան դեր կանդրադառնանք, ռազմագերիների հարցը չլուծվեց, ինչու՞, որովհետև Փաշինյանը ձողիչ էր բանակցել։ Տեսեք, իմ ունեցած տեղեկություններով ռազմագերիների հարցը այդ հայտարարության 4 կետերից բացի եղել է նաև 5-րդ կետ, որտեղ կա ռազմագերիների հարց։ Դուրս է եկել այդ կետը այդ փաստաթղթից, որովհետև մենք բազմաթիվ անգամ ասել ենք, ծնկի եկած, պարտված, անկարող ղեկավարը ի վիճակի չէ պաշտպանել մեր պետության և ժողովրդի շահերը։ Սա է խնդիրը։ Եթե մենք ունենք ռազմագերիներ Ադրբեջանում և այդ հարցում որևէ առաջընթաց տեղի չունենում, դրանից հետո ինքը ինչի է որևէ փաստաթուղթ ստորագրում Ալիևի հետ, պետք է դուրը շրխկացներ և դուրս գար։ Բայց քանի որ չունենք մենք այդ ղեկավարը, ինքը անկարող է, ինքը դավաճանական պրոցեսի մեջ է, շարունակելու ենք այսպես մեր ընթացքը, մեր պետության շահերը պաշտպանող անձ մենք չունենք։ Կարծում եք, որ Փաշինյանի անձով էր պայմանավորված դա, եթե լիներ մեկ այլ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ, կհաջողվեր։ Եթե լիներ մեկ այլ անձ, ով պրոֆեսիոնալ էր, ով սիրում է մեր երկիրը, ով ունի այդ կարողությունները, ով ունի այդ վստահությունը միջազգային գործընկերների նկատմամբ, մենք բոլորովին այլ ընթացք կունենայինք, ոչ միայն ռազմագերիների իմաստով, այն նույնիսկ կապիտուլացիայի խայտառակ հայտարարությունից հետո անցնող 2 ամիսներին այն կորուստները, որ ունեցել ենք, այսօր դա չենք ունենում։ Ստորագրված եռակողմ հայտարարությանը ինչպես եք վերաբերվում, ինչպես կգնահատեք այն, իշխանությունից կարծիքներ են հնչում, որ ապա շրջափակմանը վերջ է դրվում և դրա թիվ 1 շահառուն Հայաստանն է և այն կբերի տնտեսական զարգացման։ Ասենք ծիծաղելի հիմնավորումները, այդ հիմարություններին այլևս նույնիսկ չեմ ուզում առադառնալ, էլի, իր քարոզիչները, այսպես ասած, մերձիշխանական շրջանակները նույնիսկ այսինքն այլևս ասելու բան չունեն, ասում են տեսակ, ասում ենք օրինակի համար Տիգրանաշյանը կտար, բայց չտվեց։ Այսինքն, եթե վարչապետ ինչ-որ հանդիպման ընթացքում նոր մի հանձման փաստաթուղթ չի ստորագրում, դա ներկայացնում են արդեն ձեռքբերում, ասենք հասել ենք այդ աշճանի, հասել ենք այդ կարգավիճակի, որևէ հիմնավորում, որևէ բացատրություն չկա, սա պարզապես քարոզչական հնարքները մեր հասարակությանը և ժողովրդին մեկ անգամ ևս մոլորեցնելու իմաստով։ Ես նշեցի մեր պետության առաջնահերթությունները կարևորագույն, որոնք էին, որոնց մասին ունեցել ենք 0 արդյունք, մնացածը դա կեղծ քարոզչություն է, փորձելով այդ
հերթական խայտարակ հանդիպումը ներկայացնել իբրև ձեռբերում։ Հիմա այս հայտարարության հետ որևէ հույսեր չեք կապում, որ տնտեսությանը ինչ-որ ձև կխթանի, ինչ-որ։ Բացարձակ։ Տեսեք, թուրքերը իրենց լավագույն երազում չեն կարող մտածել, որ կարող են ունենալ այն, ինչ ունեն։ Սա այս Չարիքի կառավարության և Նիկոլ Փաշինյանի անմիջական գործունեության արդյունքում այսօր ունեն։ Տեսեք, իրենց առավելագույն երազանքը 7 շրջաններ, չէ՝ 5 + 2։ Իրանք այսօր ունեն 5 գումարած 2, դրան գումարած Շուշի, Հադրուտ, Թալիշ, Մադաղիս։ Խայտառակ հայտարարությունը կնքելուց հետո Խծաբերդ, Նոր Թաղեր, Սոտկում զիջումներ, Շուրնուխի կեսը, Որոտանից 30 հեկտար, զիջեց շատ կարևոր նշանակություն ունեցող Զանգելանի Կուբատլի դիրքերը, այսօր Կապանի օդանավակայանը թուրքերի ըստ էության հսկողության տակ է, Գորիս Կապան ճանապարհը թուրքերի ադրբեջանցիների հսկողության տակ է, այսինքն այսքանից հետո, այս մարդի գործունեության արդյունքում, այդքան տալուց հետո, կանգնել, ինչ-որ հիմնավորել, տնտեսական զարգացումներից խոսել, սա ծիծաղելի է։ Այս մարդը ադրբեջանցիներին, թուրքերին այնքան զիջում է արել, որ կրտսեր Ալիևը իր հոր արձանի փոխարեն կամ հոր արձանի կողքը կարա կանգնացնի Նիկոլի արձանը։ Ու եթե այսպես շարունակվի, ավելին ասեմ, ու սա պատահական չեմ ասում, Թուրքիայում Աթաթուրքի արձանի կողքը կարող են կանգնացնել Նիկոլի արձանը, որովհետև այն, ինչ որ կատարվում է, այս մարդը իրականացրել է թուրքերի և ադրբեջանցիների տարիների երազանք։ Ու ես տեղ եմ զարմանում, այս ֆոնի վրա, որ գտնվում են մարդիկ, ովքեր մտնում են այս ամբողջ պատասխանատվության տակ և արդարացնում են այս մարդու գործունեությունը։ Այս մարդը րոպե առաջ պետք է հեռանա։ Այդ որ տնտեսական խնդիրներից են խոսում, հիմա ես շատ պարզ ուղիղ ուզում եմ ասել, որը մի քանի անգամ կրկնել եմ, մեր երկրին սպասում է սոցիալ-տնտեսական կոլապս, որը բերելու է հումանիտար աղետի։ Մեր տնտեսությունը այսօր րոպե-րոպե փլուզվում է։ Այսինքն այն մարդիկ, ովքեր տնտեսական առաջընթացի նոր հեռանկարների մասին են խոսում, ես շատ կոնկրետ և գործնական բան եմ ասում, ընդամենը 2-3 ամիս հետո մենք խայտառակ իրավիճակի առջև ենք կանգնել։ Ու քանի այս կառավարությունը այս մարդու գլխավորությամբ կա, ամեն օր մենք ավելի վատ ենք ապրելու։ Սա պետք է բոլորը հասկանան և գիտակցեն։ Իսկ այն պատգամավորները, քարոզիչները, ովքեր դեռ փորձում են հիմնավորել այս դավաճանությունը, իրենք ամբողջական պատասխանատվություն են կրում այլևս այս ամեն ինչի համար։ Պան Սահաթելյան, տեսեք, դուք նաև Արցախի կարգավիճակի մասին բարձրաձայնեցիք, որ գոնե ակնկալում էիք, որ այդ հարցը կբարձրաձայնվի։ Պան Փաշինյանն իր հայտարարությունում ասաց, որ խնդիրներ կան, որոնք դեռ լուծված չեն, դրանցից մեկն է Արցախի կարգավիճակի հարցն է։ Հարցը հետևյալն է, երբ Շուշին և Հադրութը մեր վերահսկողության տակ չեն, արդյոք նպատակահարմար է, որպեսզի Արցախի կարգավիճակի մասին հարցը բարձրաձայնվի։ Տեսեք, առաջի խնդիրը, պետք է բացառել Արցախի կարգավիճակը Ադրբեջանի կազմում։ Սա այս պահին գլխավոր խնդիրն է։ Խնդիրը պետք է լուծվի ակնհայտ շրջանակներում։ Անշուշտ Հայաստանի Հանրապետությունը պետք է ձգտի Արցախի կարգավիճակի, Արցախի անկախությունը։ Սա շատ բնական և նորմալ գործընթաց։ Բայց մինչ այդ պետք է լինի հայեցակարգ, որի հիմքում պետք է դրված լինի Արցախի ժողովրդի անվտանգությունը և արցախցիների վերադարձը Արցախ։ Սա մի հսկայական մեծ պրոցես է, որի համար մենք պետք է ունենանք կառավարություն, որ այս հարցերի լրջությունը ամբողջությամբ հասկանում և տիրապետում է, ով ի վիճակի է միջազգային լուրջ բանակցությունների, որ գոնը այս խնդիրները կարողանանք լուծել։ Փաշինյանի մոսկովյան IT դատողությունները անելով, ձեր քայլերը որոնք են լինելու, ընդդիմության մասին է խոսքը, ինչպես եք պայքարելու նրա հրաժարականի համար, ձեզ էլի տեսնելու ենք փողոցում։ Տեսեք, մենք 2 ամիս գրեթե ամեն օր փողոցում ինչ-որ գործողություններ ենք իրականացրել։
Այսինքն արել ենք ամեն ինչ րոպե առաջ այս չարիքի իշխանությանը հեռացնելու համար։ Այս պայմանական, ասպես ասած, վերջի 10 օրվա դատարը նաև անհրաժեշտ էր մեր անցած ճանապարհը գնահատելու, նոր ծրագրեր կազմելու, վերակազմակերպելու և նոր թափով պայքարը սկսելու համար։ Մեր ծրագրերում և մոտեցումներում ոչինչ չի փոխվել։ Այս մարդը րոպե առաջ պետք է հեռանա։ Հետևաբար մենք սկսում ենք նաև մարզային այցելություններ, առաջիկայում լինելու են այցեր Շիրակ, Լոռի, Սյունիք, ընդհանրապես ամբողջ Հայաստանի տարածքում մենք փորձելու ենք հանդիպումներ, հանրահավաքներ, երթեր, ողոքի զանգվածային ցույցեր, այսինքն ամբողջ Հայաստանի տարածքում և մասնորապես մայրաքաղաքում մեր ողոքի ակցիաները շարունակվելու են և որով հասնելու ենք նրան, որ այս իշխանությունը հեռանա։ Ուրիշ ճանապարհ չկա, քանի դեռ այս մարդը գտնվում է վարչապետի աթոռում, մենք ամեն օր ունենալու ենք կորուստներ։ Հետևաբար ամեն օրը մեր համար կարևոր է, որ ինքը շուտ հեռանա կամ հեռացնենք։ Հետևաբար մենք բոլոր ուղություններով շարունակելու ենք մեր պայքը։ Ձեր հավաքները անհնազանդության ակցիաներ են, այդ մայրաքաղաքին են վերաբերում։ Իհարկե։ Ձեզ մեղադրում եմ, որ երկու ամիս որևէ արդյունքի չհասակ, պայքարի այս ձևով։ Տեսեք, ես հասկանում եմ այդ քաղաքացիների զայրույթը, ովքեր ասում են, որ վճռական չէիք կամ արդյունք չեն գրանցել, բայց նաև պետք է իրավիճակը ճիշտ հասկանանք և ամբողջապես գնահատենք։ Մի տարօրինակ բան կա, շատ քաղաքացիներ տունը նստած մսկոչ են անում, ավելի վճռական առեք։ Վճռական լինելու համար մենք պատրաստ ենք, մենք նահանջող չենք և վճռական գնալու ենք։ Պարզապես մեր այն քաղաքացիները, ովքեր այս պայքարին մասնակցում են տունը նստած, պետք է իջնեն փողոց և միանան մեր պայքարին։ Ես վստահեցնում եմ երկու կարևոր բան, որ երբեք նահանջ չի լինելու, երբեք մեր պահանջներից չենք հրաժարվելու, երբեք որևէ գործարքի մեջ չենք մտնելու և ամեն ինչ անելու ենք այս իշխանությանը րոպե առաջ հեռացնելու համար։ Ձեր տեսակետները ամբողջան դիմությունը կիսում է խոսքը 17 ուսակցությունների մասին է։ Մեր տեսակետը կիսում է, ես սա նաև ասում եմ, շարժման անունից։ Շարժման խորհուրդը ունի այդ տրամադրությունը և ամբողջապես մենք այս գծի վրա ենք։